Թեև մեծն Սողոմոն թագաւորը շատ իմաստուն մարդ էր, բայց նրա կյանքը խաղաղ չէր ընթանում։ Ասում են, թագաւորը կրում էր մատանի, որը կյանքի փոթորիկների ժամանակ օգնում էր հավասարակշռությունը պահել, նրա վրա ազդելով ինչպես սպեղանին վերքի վրա։ Մատանու վրա գրված էր. «Ամեն ինչ կանցնի», իսկ շարունակությունը մատանու ներսում էր պահված. «Սա էլ կանցնի»։ Պատվիրաններ։ Աղքատների կողքով անցնելիս մի բան տուր, դեռահասների կողքով անցնելիս մի չարացիր, մեծահասակների կողքով անցնելիս խոնարհվիր, գերեզմանների կողքով անցնելիս ծնկիր, հիշողության կողքով անցնելիս հիշիր, մայրերի կողքով անցնելիս բարձրացիր, հարազատների կողքով անցնելիս հասկացիր, գիտելիքների կողքով անցնելիս վերցրու։